Եթե դու մենակ ու տխուր ես, ու քեզ օգնող ընկեր չունես, կամ էլ աղջիկ ես ու ուզող չունես, ես գիտեմ, թե ինչա պետք է։ Ափսոս, ամեն ինչում քեզ կօգնի, ափսոս, տատիկիդ էլ կպահի, ափսոս, բիլերդ էլ կմուծի, ափսոս, ափսոս, ափսոս։ Թե մենակ նստած ես ու չկա ընկեր, որ կօգնի քեզ, որ խնդիրդ կկիսի, կխոսաս ու կլսի, կամ չունես դու ամուսին, որ հենվես իրա ուսին, էլ մի մտածի, արագացրու, շուտ կանչի։ Ափսոս, ամեն ինչում քեզ կօգնի, ափսոս, կօգնի ու չի հոգնի, ափսոս, թաքսերդ էլ կմուծի, ափսոս, ափսոս, հազար ափսոս, շատ ափսոս։ Ալա գևը նայ, էս եզը ոնց է ոտի մատելով բալունց քանում, ալա։ Արա նախ էլ չմտնես քեռուս Instagram, ու երկրորդ, էլ քեռուս Instagram չմտնես։ Ալա, հլը նայ, էս կնիկը ոնց է ալազձել մատուն չլփում։ Արա ինչ ես ուզում դու իմ բարեկամներից։ Հա ինչ անենք, ախպեր, որ լեքումս մենակ տենց վիդեոներ ա բերում։ Հե։ Գրող։ Ադա, գրող։ Գայով։ Պալուց Սևակ։ Հազար անգամ ասեց ես, պատասխանատու գործին նորմալ նապառնիկ դրեք։ Գոնե դպրոցն ավարտած։ Էս անգրագետին դրել են, ինչ անեմ։ Ղ-ով Պարույր Սևակ, գոնե Ղ-ով ասեի Ղազարոս Աղայան։ Հա, բա ոնց, ախպեր, ես եմ անգրագետը, դու գրագետն ես։ Ինչքան այբ ունեմ, երեսովս տվիր։ Էդ ինձի քիչ ա, ախպեր։ Ստեն ասե, եղունգ ունես, գնա կդրի։ Արա ինչ ես անում, այ ապուշ, հանգցրա, շուտ արա։ Օրոք։ Այ։ Ադա, ադա։ Ապուշ ես դու, արա։ Ադա, Կև ջան, ինչի համար ես այտենց լալվում, ախպետ, կարող ա մեր ամուսնության առաջին օրն ա, ցավը տանեմ։ Նայ, ես ինչքան հանգիստ եմ, թուլացած, կյանքը։ Սուս մնա, Լև, ուղղակի սուս մնա։ Ախպետ, սուս եմ, նայ, ոչ մի բալ չեմ ասում, ընդհանրապես չեմ խոսում, ախպետ, սուս եմ, նայ, ձեն չեմ հանում, ախպետ։ Սուս մնա, հեսա կբզեմ։ Ալիսա, դզվի, հա՞։ Հետո կհանես։ Այ չէ, որ հեռախոսս անջատվի, ես էլ կանջատվեմ։ Ես ստեղ հաստատ power bank ունեմ։ Այդքան վրազա չեմ հասկանում։ Այդ հեռախոսից կախվածությունդ արդեն համը հանում ա։ Չի կարելի, չէ՞, այդպես։ Առաջ ոնց էինք ապրում։ Առաջ քարանձավներում էլ էին ապրում։ Բայց քո տունը ոնց որ շատ հարմարավետ ա։ Ինչի՞ դու քարանձավ չես տեղափոխվում։ Կարա՞ս չծայրահեղացնես։ Ա, դու ինձ չես էլ հասկանա։ Գիտես, մենք հիմա ապրում ենք տեխնիկական վերածննդի դարաշրջանում։ Ուզում ես ասես, ես հետա մնացեմ, հա։ Ասեմ թե չասեմ, ասեմ թե չասեմ։ Քեզ ինչ-որ բան բերեմ։ Չէ, ոչ մի բան պետք չի։ Մենակ մի հատ չիպս, հոտ-դոգ, ծամոն, քաղցր ինչ-որ մի բան, երկու հատ բանան, ադիբուդի ու աղի ձողիկ։ Ալիս, ես ոնց որ հարցը սխալ տվեցի։ Քեզ ինչ-որ մի բան պետք ա։ Ջուր։ Պարզ ա, իսկ կարող ա նաև հարսի քող բերեմ, որովհետև ոնց հասկանում եմ, մինչև գնամ գամ կարող ա ամուսնանաս։ Չէ, հանգիստ եղի։ Ամուսնանալն իմ պլանների մեջ չի մտնում։ Համենայն դեպս էս gas station-ում։ Բայց նա ինչ պուպուշիկ դոդոշիկն է։ Դե մի հատ քեզ բան հարցնեմ, էլի։ Կարող դու TikToker ես։ Չէ, ինչի ապել։ Բա ինչի ես արա ուրիշի հաշվին ապրում։ Ապրանք ես վերցնում, ինձնից առաջ դուրս ես գալի, որ ես վճարեմ։ Տես լավ չի, մի հատ գնա Եգիպտոս հանգստացի։ Ի։ Ինչ է խորժ ունես, այ ապուշ։ Բենզակալոնկա ասте չեն ծխում։ Արա ինչի, կարող է հերս ես, արա հողս սալեմ։ Ես որ հերը տնեի վաղուց մանկատանը կլնեի։ Ժամանակ չունեն, գռուզը ստուգի գնացինք։ Ախ, արա էս ինչ գալուզի տեղ ա, արա։ Ստուգեցի՞ր։ Հա, ստուգեցի, լավն էր։ Լև գռուզը։ Հա, բա ես էլ եմ էդ ասում, էլի գռուզը։ Ուշացար։ Դոդոշիկդ գնացել է։ Ափսոս, թե չէ պրինցեսան կհամբուրեր Դոդոշիկին և նա կդառնար սպիտակ ասպետ ու սպիտակ գրուզավիկով կգար հետևիցս։ Մնում էր ինչ-որ գրուզավիկի համար ես նեղվեի։ Ա, դա դե Արա հո դու աննասուն չես։ Քոյ տարբերություն չկա, գնաս Վեգաս, գնաս Palm Springs, գնաս Նյու Յորք, Մայամի, մեկը ոչ մի արկած, ոչ մի հետաքրքիր պատմություն։ Ինձ թվում էր մենք շատ նորմալ վիքենդ ենք ունեցել։ Չեմ հասկանում ինչի ես բողոքում։ Էդ քո համար նորմալ էր։ Երկու օր Palm Springs-ում էինք, նստեցինք բասեյնի կողքը, վերկացանք եկանք։ Իսկ ինձ թվում է դու մենակ չես նստել, նաև պառկել ես։ Լսի, քեզ ասել են, որ քո հումորի վրա մինիմում 2000 դոլարի գործ կա։ Հա, սպասում եմ թոթել անեն, որ դզեմ։ Թե դզվես, չնայած դու լավ էլ դզված ես։ Մենակ չասես, որ մարդ էր, Ալիսա։ Մենակ չասես, որ մարդ էր։ Չէ, մարդ չի, բայց ոնց որ դագաղ ա։ Ասում էի, չէ, դագաղ ա։ Բայց մի րոպե, ինչ գործ ունի դագաղը ստեղ։ Ալիսա, ինչ գործ կարա ունենա դագաղի մեջի մարդը։ Վայ, դե շատ գիտեմ, Ամերիկա տեղ ա, էլի, հազար բիզնես կարա ունենա, body shop ա, beauty salon ա, բան ա։ Ալիսա, ձեռ ես առնում։ Հա, բա ինչ եմ անում, պարզ չի, ինչ որ մեքենայի մեջից ընկել ա։ Ինչ ես անում։ Ոյ, լսի, մտածում եմ, կարող է մեջը հայտնի մարդ ա, ձեռի հետ մի հատ էլ նկարվենք։ Հա, ճիշտ ես։ Արի բացենք։ Արկած էր, չէ՞ ուզում։ Ես քեզ կօգնեմ այդ հարցում։ Կարող է մեջը նենց բան ա, որ պետք ա վերադարձնենք տիրոջը։ Ու պարզվում ա տերը շատ-շատ հարուստ ու շատ սիրուն երիտասարդ տղամարդ ա ու դուք առաջին հայացքից սիրահարվում եք իրար։ Վայ, Լիլ, ես քեզ ասել էի արկած, ոչ թե հեքիաթ։ Մի վայրկյան սպասի, մի վայրկյան։ Էդ ինչի համար ա։ На всякий։ Հաստատ մեռել ա։ Վայ, մամա ջան, Ալիս! Ալիս, ինչ է կատարում, մի բան արա, խնդրում եմ։ Չմոտենաս, խնդրում եմ, Ալիսա, մի բան արա, խնդրում եմ։ Մամա ջան, չմոտենաս։ Լիլես, ինչ էր։ Մեռել էր, որին դու նենց խփեցիր, երկրորդ անգամ մեռավ։ Թռաք։ Քշի, Լիլ, քշի, պոկ մի տեղից։ Լիլ, քշի, արագացու։ Ընտրելով մեծ ճանաչում ստացած, անհրաժեշտ բոլոր պարագաներով հագեցած Գարիկի մոտ առանձնատներից որևիցե մեկը, դուք ապահովագրում եք ձեր անգերազանցելի հանգիստը։ Հասանելի օրերը ստուգեք Գարիկի մոտ.com կայքում կամ զանգահարեք։ Գարիկի մոտ արժանացեք արքայական հանգստի։ Հայաստանում արտադրված Ավշարի գործարանի պահածոները, մուրաբաները, հյութերն ու այլ արտադրանքը այժմ հասանելի են նաև Լոս Անջելեսի։ Սպառողներին զանգահարել 818 648 99 22 հեռախոսահամարով։ Zara Travel տուրիստական հայտնի ընկերություն Լոս Անջելեսում։ Այստեղ առաջարկում են բացառիկ ճանապարհորդական փաթեթներ, ուղևորատոմսեր լավագույն արժեքներով։ Զանգահարեք հենց այսօր և բացահայտեք ճանապարհորդության կազմակերպման միանգամայն նոր չափանիշներ։ Vegas Documented Notary։ Եթե ամուսիններով ընդհանուր լեզու չեք գտնում, մենք կօգնենք ձեզ բաժանվել 2 օրվա ընթացքում առանց դատարան գնալու։ Եթե որոշել եք բնակարան ձեռք բերել Լաս Վեգասում, ապա դիմեք Professional Real Estate Նարինե Վարդանյանին, կամ ավելի լավ է զանգահարեք 702 882 78 74։ Արթուր Ասլանյանի գլխավորությամբ AVH Realty and Finance ընկերությունը ձեզ կօգնի գնել կամ վաճառել բնակարան լավագույն արժեքներով։ Մեր հմուտ մասնագետները կարճ ժամանակահատվածում կլուծեն նաև վարկավորման հետ կապված բոլոր հարցերը, անգամ ցածր եկամուտ ունենալու պարագայում։ Ներկայացնում ենք LA Regal Mortgage Group-ն ու LA Regal Realty-ն, Լոս Անջելեսում առաջատար անշարժ գույքի ընկերություն։ Առաջարկում ենք մատչելի վարկեր և բարենպաստ պայմաններ վարկավորման, վերաֆինանսավորման և ներդրումների համար։ Blaze Auto Spa մեքենաների արտաքին տեսքի բարելավման առաջատար կենտրոն Լոս Անջելեսում։ Խիստ կարճ ժամանակահատվածում մեր հմուտ մասնագետները կիրականացնեն մեքենաների մանրամասն մաքրում, ներկի ուղում, կերամիկական ծածկույթի ապահովում, ապակիների թինթավորում, ապակիների պաշտպանություն։ Piano Masters համաշխարհային հայտնի դաշնամուրների վաճառքի կենտրոն Լոս Անջելեսում գործում է ֆինանսավորման ճկուն համակարգ։ Այցելեք հենց այսօր և մեր հմուտ մասնագետները ձեզ կօգնեն ձեռք բերել լավագույն արժեքներով դաշնամուրներ։ Advanced Chiropractic Wellness Center, Van Nuys և Burbank քաղաքներում։ Այցելությունների համար զանգահարեք։ Սիրո խոստովանություններ, որոնք կդառնան ձեր հիշողությունների խորհրդանիշը։ Դրանք ձեզ կդարձնեն ոճային և գրավիչ։ Ձեր պատմությունը սպասում է։ Մեզ մոտ ունենք թե նոր, թե օգտագործված մեքենաներ, որոնք կարող ես ձեռք բերել թե լիզ, թե բայ տարբերակով։ Ի դեպ ասեմ, social կամ credit ունենալը պարտադիր չի։ Cars Tar Motors, ամենահարմար պայմանները մեզ մոտ։ Այ էս ա իմ ուզածը։ Հավի և խոզի ածուխի վրա պատրաստած խորոված ախորժելի սալմոն։ Ուխ, դե զանգիր։ 707 771 77 71 Vivaldi Catering ծառայություն։ Խնայիր և վայելիր։ Երևան շաուրմա, մերձավորարևելյան և հայկական խոհանոցի ամենահամեղ ուտեստների լայն տեսականի մեկ հարկի ներքո, պատրաստված հմուտ խոհարարի կողմից բարձրորակ սննդամթերքով։ Mila Banquet Hall Granada Hills-ում նորաբաց ամբողջությամբ վերափոխված ռեստորանում ձեր մեծ ու փոքր տոնական առիթները կդառնան հիշարժան, կենդանի երաժշտություն, լուսային անկրկնելի ձևավորումներ։ Thema Realty, Դուբայում ձեր ապահով ներդրումների նոր ուղղությունը։ This is not for beating. This is to prepare delicious food. Զանգի ասա թող իջնեն, հասել ենք։ Հա, բայց ես անգլերեն չգիտեմ։ Հայ են, Լև։ Հա, դա, փաստորեն իրանք էլ անգլերեն չգիտեն։ Ա, չես զանգում, ես կզանգեմ, Կոնստանտինովիչ։ Հանգստացի, մենակ հանգստացի, հանգստացի։ Ես հանգիստ եմ, Ալիսա, հանգիստ եմ։ Վայ, ես ինչ եմ ասում։ Լսի, դու տեսար, չէ՞։ Տեսար, չէ՞, ես իրան խփեցի, ինքը էլի կանգնեց։ Լսի, բայց տեսար ինչ անճաշակ դագաղ էր։ Դու լսում ես ինչ ես ասում։ Հա ինչ, փորձում եմ ինչ-որ կերպ թեման շեղել։ Չի ստացվում, չի ստացվում մոտդ։ Լսի ինչ եմ ասում, գնում ենք տուն ու մոռանում ենք ինչ ա եղել։ Լսում ես, մոռանում ենք ինչ ա եղել։ Ու մոռանում ենք ինչ ենք տեսել։ Մեռել։ Ալիսա! Ինչ, արդեն մս ինչ ենք տեսել, ասում եմ։ Միշտ էդ ասեցի մոռանում ենք ինչ ա եղել։ Հա, բայց վերջում էլ ասեցին ինչ ենք տեսել, չէ՞։ Վերջ։ Մենք հաստատ կկարողանանք, հաստատ։ Մանավանդ ես։ Մեռածին նայ։ Արի, արա։ Ստե ինչ-որ բան չպետք ա լիներ։ Այ հորս արե, պետք ա լիներ, յաշիկ արա։ Այ ինչ յաշիկ։ Էս գրուզավիկի մեջ լև յաշիկը ոնց պիտի տեղավորվեր։ Մանավանդ էս թազեկը։ Դու դրանց գաբարիտները տեսել ես, պասատկեն բարձր կռիլոնները դուրս պրծած։ Արա Լև, դու իրոք դեբիլ ես։ Ահա դեբիլը ես եմ, թե դու եք, յաշիկը իրար հետ ենք դրել էս մաշտի մեջ։ Արա, դու էլ յաշիկի հետ ես։ Հա, բա։ Ու ինչպես կասեր հարսը իր առաջին ամուսնական գիշերը փեսային, ուր ա։ Հա, բա ուր ա, ախպեր։ Ապեր, պտի գտնենք։ Թե չէ դառնում ենք Թեմուրիկ Կրյան։ Ալա ինչի Թեմուրիկ Կրյան։ Որովհետև մի 600 տարի պտի աշխատենք, որ փողերը փակվենք։ Ապեր, ես 600 տարի չեմ ապրի։ Արա ծանր հիվանդություն ունեմ գեր։ Ինչ հիվանդություն։ Արա ծանր հիվանդություն։ Հասկացա, ինչ հիվանդություն։ Արա պտուկի խոց։ Էդ ո՞րն է։ Սարոշկետ քանդի հիմա բացատրեմ։ Ա, չէ, մի բացատրի, մի բացատրի։ Հանգստացնող է։ Դու, հա, դու էլ խմիր, կհանգստացնի։ Ալիս, կարող է պետք է զանգենք 911։ Լսի, գժվել ես, զանգենք ինչ ասենք, որ յաշիկ են գտել, մեջը դիակ էր, հետո էլ մենք ենք մեքենայով հարվածել այդ դիակին, վերակացել սկսել շորերը թափ տալ, մենք վախեցել, փախել ենք ու չգիտես ինչու մի ժամ հետո որոշել ենք զանգենք 911։ Վերջ, Լիլի, չի եղել։ Մեր հետ նման բան չի եղել, մոռանում ենք, վերջ։ Մեր հետ նման բան չի եղել։ Մեր հետ նման բան չի եղել։ Մեր հետ նման բան չի եղել։ Այ մարդ եղել է, ինչ ես անում, Լիլի, յոգայի ժամանակ ես գտել, նստի, հանգստացի, հասկանանք ինչ ենք անում։ Արա, էս գողացել են, արա։ Կամ էլ փախել ա։ Արա, բայց անջատած ոնց ա փախել։ Բա էդ եմ ասում, ուրեմն փախել ա։ Արա, բայց էդ ես էի ասում։ Բա ես իմ ասածն ասում, եթե ես էդ էի ասում։ Արա, սա խառնվավ իրար։ Մի հատ նորից։ Գողացել են։ Կամ էլ փախել ա։ Արա, բայց անջատած ոնց ա փախել, ախպեր։ Ա, նույն բանն ա ստացվում։ Սպասի մի հատ Թեմուրին զանգեմ, տենամ ինչ ենք անում։ Թեմուր, ինչ, մեծ պրոբլեմ ունենք։ Արա, էդի լրիվ են կինոն էլ ա, որ ասում ա Հյուսթոն, у нас проблема։ Ալիս, էդ ինչ ես անում։ Ման եմ գալիս, տեսնեմ ֆորումներով ինչ-որ բան չեն գրել։ Մարդ ես, կարող ա էլի մարդիկ են տեսել այդ արկղը։ Կարող ա նույնիսկ պոլիսը արդեն եկել տարել ա։ Հա էլի, կարող ա ինչ-որ մեկը մեզանից ավելի պատասխանատու ա գտնվել ու զանգել ա պոլիս։ Չէ, բայց ոչ մի տեղ, ոչ մի ինֆորմացիա չեմ կարողանում գտնել։ Ալիս, Ալիս, ասում եմ, կարող ա, որ մեր հարվածից հետո կանգնեց, հետո ուղղակի շոկից էր։ Դե ասենք, ինքը մեռել ա, բայց իր մարմնի բնազդները դեռ ակտիվ էին։ Նեյրոնային կապերը դեռ չէին մեռել։ Էս լուրջ ես խոսում։ Էս ո՞վ ա։ Կասես մենք ոչ մի բան չենք տեսել, մեր հետ ընդհանրապես ոչ մի բան կապ չունի։ Վայ, հասկացա, կամաց խոսա։ Գնա։ Բարև, մամ։ Այս դագաղի մեջի մարդը չի։ Ինչ ես ուզում մեզանից, այ մանյակ։ Մանյակը մերը տա։ Լավ չես, այ բոնի։ Մամ, մեր սրբություն, Մասիսի լանջին, մամային տանջին, լոեր, ակսիդան, թոթալ, թոթալ։ Լսի, ես կարող եմ մեռավ։ Որ երրորդ անգամ։ Դե որ եկել հասել աստեղ, ուրեմն այն ժամանակ մեռած չի եղել։ Արի իրան թողենք դրսում, դուռը փակենք։ Թող ստեղ էլ Գիժ ես ալիս, ոնց թողնես ստեղ։ Հարևանները դուրս գան, տեսնեն դռան դեմը կանգնած դիակ կա, հետո զանգեն փոլիսը գա ու փոլիսը իմանա, որ սրան 4 անգամ արդեն սպանել ենք։ Դե ուրեմն արի տանենք ներս։ Արի տանենք ներս։ Ինչ անենք։ Ուֆ, վայ, ձախ պահի, այ մի քիչ։ Կամաց, Ալիսա, գցելու ենք։ Լավ ա, կանգնեց։ Ժալյուզները փակում ենք։ Այ հիմա պետք է հասկանանք, թե ինչ ենք անում։ Կարող է թաղենք։ Ուղղակի շատ շատ մեծ փոս պիտի փորենք։ Դարձանք հանցագործ։ Հա ինչ ես գոռում, ես ինչ անեմ։ Չգիտեմ ինչ անենք, բայց արի զանգենք փոլիս։ Մենք կբացատրենք ամեն ինչ, իրանք կհասկանան։ Մենք էլ անպայման կհասկանան, թե ոնց այս մեռելը քո տան տեղը գտել։ Հա էլի, սի ոնց է իմ տան տեղը գտել։ Ու ընդհանրապես սենց արագ հասել մեզ։ Լսի, չգիտեմ, բայց դու ոչ մեկի չես համոզի, որ դուք նախկինում իրար չեք ճանաչել։ Ճիշտ է, չես համոզի։ Տես ինքն էլ է մեր հետ համաձայն։ Մամ, աղբոր պես թագ և չի դզում։ Ափսոսը պատրաստ է օգտագործման։ Ափսոսի կարգավորումներում կա հիշողություն։ Ափսոսին չի կարելի խփել։ Ափսոսը հիշում ա, ափսոսը պատժում ա։ Լավ չես խուճուճ, բոնին տա-տա-տա։ Մամ, ասա էլ չանի։ Ալիս, ինչի՞ ես մարդը ինձ մամա ասում։ Չգիտեմ, լսի, կարող է իրոք ապագայից ա եկել ու իրոք քո երեխեն ա։ Աղջիկ, դու երեխա ես ունեցել, ինձ չես ասել։ Չէ, եկել է ասի, որ կյանքում երեխա չունենամ։ Երեխա, փոքր մարդ, սոսկա։ Գիժը։ Չգիտեմ, կախված թե հերնով ա։ Մամ, մենք տունը շուն ունենք։ Արի քեզ սիրեմ։ Մի րոպե։ Ինչ ես անում։ Մի րոպե։ Լիլ։ Փաստորեն սա մարդ չի։ Դե իհարկե մարդ չի, որ մեզ էսօր նակցել։ Նկատի ունեմ, սա իսկական մարդ չի, սա ռոբոտ ա։ Ինչ ես անում, հիմա բռնաբարության հոդվածով նստենք։ Վայ, հանգստացի մի հատ։ Երկաթի ձեն, հա։ Հա։ Հա էլի։ Իսկականից ռոբոտ ա։ Բայց նա ինչ նման ա մարդու։ Լսի, շատ ռեալիստիկ են սարքել։ Հələ նայ։ Լավ չես գառնուկ։ Սպաս, տեսնենք ինչ կա աստեղ։ Նայ, էս էփն ա։ Նայ, ձայնային հրահանգների բաժին կա։ Մի հատ դուրս արի տնից։ Մամ։ Հա։ Ասում եմ դուրս արի տնից։ Հա, հասկացա։ Կարող է ինքը մենակ քեզ ա ենթարկվում։ Հələ մի բան դու ասա։ Ինչ ասեմ։ Դե չգիտեմ, մի բան ասա, էլի, փորձի։ Ոտքդ բարձրացրու։ Իջացրու։ Չարս ա անում։ Էս ինչ ձեն ա։ Լսի, էրոր ա գրած, ինչ որ խախտում ա տալիս։ Փչացրեցինք։ Փչացած, լիրտ։ Ով, ես։ Լավ չես էլեկտրոնիկ։ Հայրենի համար սեղմեք քթիս։ Ասա թող իրան գնա ջուրը գցի, հա, ներվայնացա։ Գնա քեզ ջուրը գցի, հա, ներվայնացավ։ Մամա սրբություն ասած անել։ Գնաց։ Ասում է, չէ՞։ Սա մենակ քեզ ա ենթարկվում։ Բայց ինչի՞ ա մենակ ինձ ենթարկվում։ Վայ, որովհետև դու մաման ես, իսկ երեխաները ինչ են անում, ենթարկվում են մամաներին։ Իմ ճանաչած բոլոր երեխաները հակառակն են անում։ Մամայի ասած որ ենք։ Անգավ ջուրը։ Բա որ փչանա։ Ընկել ա ջուրը։ Հիմա հաստատ ջուր ա քաշել։ Բա ինչ ենք անելու։ Ես մի հատ շատ լավ միտք ունեմ։ Հա։ Պետք է ջրից հանես։ Այսենց պիտի որ ամբողջ խոնավությունը քաշի։ Վտանգ չկա։ Ջրազատում։ Դուք զանգարել եք 911։ Պատվիրեք երկուսը, երկրորդը ես կուտեմ։ Ձեր զանգը շատ կարևոր է մեզ համար, բայց էլ տես բաները չտեր համար ա։ Չեմ հասկանում, հիմա օգնես, թե ավելի խառնվեց ամեն ինչ։ Ձեր զանգը շատ կարևոր է մեզ համար։ Կներեք։ Բարև, մամ։ Էլի մամ։ Ես չեմ հասկանում, քեզ էլ մորքոր է ասելու։ Հես էլ կհասկանանք։ Բարև։ Բարև, խմբված։ Ափսոսը հիշում ա։ Ափսոսին չես կարող խփես։ Ափսոսը կտա, դու չդ կծռի։ Կարող հավաքես քեզ մի հատ։ Էս ո՞նց ես հետս խոսում։ Լավ եմ անում, ոնց ուզում եմ, անենց խոսում եմ։ Ոչ հորս կոմիտեից բարեկամ, ոչ մորս։ Լավ, արդեն բրնձում ես։ Անունդ ի՞նչ ա։ Ափսոս, Pro Max, XL 1։ Աղջի, ես ինչ անուն ես դրել ես խեղճ երեխու։ Ինչ անուն է։ Հանգստացի արա։ Ձեր մինչև 80 հոգանոց տոնական առիթները Գլենդելից ընդամենը 40 րոպե հեռավորության վրա գտնվող շքեղ այս առանձնատանը կդառնա անմոռանալի։ Զանգահարեք հենց հիմա մանրամասներին ծանոթանալու և գրանցվելու համար։ 262 585 58 58։ Լոս Անջելեսում առաջատար Rafex Beauty Distribution-ը մեկ հարկի ներքո ներկայացնում է վարսահարդարների, մատնահարդարների, մասնագիտական գործունեության համար անհրաժեշտ բարձրակարգ ապրանքներ ձեռք բերելու լավագույն հնարավորություն։ Կատարում ենք անվճար towing, անհրաժեշտության դեպքում տրամադրում ենք անվճար rental car, 2 տարի անվճար յուղի փոխում։ Եթե մեքենան ձեր դիմացից խփվել է, անհրաժեշտության դեպքում այլ փոքր վնասների վերանորոգումը կհոգանք անվճար։ Կատարում ենք անվճար գնահատում։ Հաշված օրերի ընթացքում այստեղ կվերանորոգվի ձեր մեքենան։ Euro Collision Center, մեքենաների վերանորոգման մեկ անուն Լոս Անջելեսում։ CAJ Modern Design ընկերությունը ձեզ է ներկայացնում Rives իտալական ներկերը, որոնք արտադրվում են Իտալիայում 1976 թվականից։ Ընկերությունը իրականացնում է նաև պրոֆեսիոնալ վերանորոգման աշխատանքներ։ Զանգահարեք 805 707 70 77։ Art Modern Design Լոս Անջելեսում առաջատար ընկերությունն առաջարկում է ձեր ճաշակին և նախասիրություններին համապատասխան ցանկացած դիզայնի և ոճի կաբինետների, խոհանոցային կահույքի պատրաստում։ 818.Dentist անվանի ատամնաբույժ Եղիշե Միրզոյանի գլխավորությամբ գործող ատամնաբուժարանում ընդամենը 24 ժամվա ընթացքում ձեռք կբերեք հոլիվուդյան ժպիտ։ Զանգահարեք հենց հիմա մանրամասներին ծանոթանալու համար։ Գործում է ֆինանսավորման ճկուն համակարգ։ H Garage, այստեղ խիստ կարճ ժամանակահատվածում հմուտ մասնագետները կկատարեն բեռնատար մեքենաների, ավտոմեքենաների, RV-ների վերանորոգման հետ կապված ցանկացած աշխատանք։ Բացառիկ ճանապարհորդական փաթեթներ, ուղևորատոմսեր լավագույն արժեքներով։ Զանգահարեք հենց այսօր և Ցուցադրման հովանավորն է Գլենդելի կենտրոնում գտնվող The Cube Virtual Reality խաղահրապարակը։ Հեռախոսահամար 747 447 3137։ Հասցե 1203 South Central Avenue։ A-Class Flowers ծաղկային յուրահատուկ կոմպոզիցիաներ, հարսանիքների, կնունքների և ցանկացած տոնական առիթների համար ձեր ճաշակին և նախասիրություններին համապատասխան ձևավորում։ Dog Resort Լոս Անջելեսում շների ամենահայտնի հյուրանոցային ցանցը հայտարարում է Գլենդելում նոր մասնաճյուղի բացումը։ Այստեղ ստեղծված են անհրաժեշտ բոլոր պայմանները ձեր շների հանգիստը լիարժեք կազմակերպելու համար։ Eco Distributors Լոս Անջելեսում առաջատար ներկրող ընկերությունը ներկայացնում է Չիտո Գրիտո վրացական հայտնի լիմոնադները հայկական բոլոր նպարատներում։ Չիտո Գրիտո, երբ հիշողությունները վերածնվում են նորովի։ Ցանկանում եք տեղադրել ձեր ճաշակին համապատասխան երկաթե դռներ, դարպասներ, պատվիրել մանղալներ և այլ պարագաներ շուկայական ամենալավագույն արժեքներով, ուրեմն դիմեք Iron King LA ընկերությանը։ Որակն ու բարձրակարգ սպասարկումը երաշխավորված է։ Ձկնեղենի և մսեղենի լայն ընտրանի, նաև ալկոհոլի լայն տեսականի, տարբեր ճաշակի և արժեքի։ ST Market։ Թարմություն և որակ յուրաքանչյուր գնումում։ King's Restaurant and Lounge, բարձրակարգ ռեստորան, անգերազանցելի միջավայր, ամենահամեղ կերակրատեսակների լայն ընտրանի։ Այստեղ ձեր բոլոր այցերը կդառնան հիշարժան, թողնելով ամենագեղեցիկ հիշողությունները։ Արարատ ռեստորան, ընտանեկան և ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացանկ, անմահական խորտիկներ։ Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Ուրեմն ուզում ես ասել, որ մենք 5 միլիոն նախնական ներդրում ենք արել, հետո կես միլիոն վճարում, որ ռոբոտը այսօր մեր տունը չլինի, հա՞։ Գիտեք ինչումն է խնդիրը, սիրելի Մարգարիտա։ Այլ լինում են դեպքեր, երբ կյանքի ամենապատասխանատու պահին միաձուլվում են ճակատագրի հեգնանքն ու պատահականության տեսությունը։ Այդ պատճառով, գիտեք, ժամանակը երբեմն աշխատում է ոչ մեր օգտին, բայց ի օգուտ որակի։ Ուզում էիք ասել, որ դուք մեղավոր չեք։ Բա ո՞վ ա մեղավոր։ Այստեղ անժխտելիորեն դիլեմա է։ Մի կողմից այո, մեղավոր է գիտնականը, որ այս ամենը ստեղծել է, իսկ մյուս կողմից մենք նրան չենք կարող պատժել, որովհետև միակ մարդը, որ կարող է ռոբոտին ավարտին հասցնել, կրկին նա է։ Ուրեմն ուշադիր լսի ինչ եմ ասում այ ռոբոտանիկ։ Լսի ինչ ա քեզ ասում այ ֆուֆլո։ 2 օրից այդ ռոբոտը մեր տանը չեղավ։ Մեր տանը չեղավ այդ ռոբոտը։ Դու ես ծառայելու որպես ռոբոտ։ 2 օրում չի հասցնի։ Չհասցնի, ոտը ռոբոտից կպոկենք։ Հետաքրքիր դարձվածք է, գիտեք։ Պայմանավորվեցիք Թեմուր Կոստան Բացատրեցի, որ չենք վերջացրել։ Դրա համար այսօր չենք բերել։ Լավ էլ տակից դուրս ես եկել, եղո։ Լսի այ ֆուլֆո։ Ես հասկանում եմ, որ միակ բջիջը, որ քեզ տրված է, աշխատեցնում ես միայն ուտելը չմոռանալու համար։ Բայց միթե ձեր առջև դժվար խնդիր էր դրված։ Արկղը մի կետից տանել մյուս կետ, ուղիղ գծով։ Դա արդյոք արդարացում ձեր ձախողման։ Ոչ։ Վրեն բան կար է, դու ասա, աղջիկ, չէ, չրջիկ, պաչիկ, դաչիկ։ Այ հիմա ես դու դա հիշում, հա միայն։ Կա արդյոք որևէ նեյրոնային կապ, որ աշխատեցնի ձեր ուղեղում, որ հետևեք ափսոսի գտնվելու վայրը։ Սպասի, ես որտեղ ա։ Գնացինք, արագ։ Արագ, արագ, մեքենան, մեքենան։ Ադա բաց։ Ինչ կա, ֆուֆլո։ Արա կարաս դեմս ասես, արա։ Արագացրեք։ Արագացրու շուտ կանչի, ափսոս, ամեն ինչում քեզ կօգնի, ափսոս, կօգնի ու չի հոգնի, ափսոս, տաքսերը տեղ կմուծի, ափսոս, ափսոս, հազար ափսոս։ Շատ ափսոս։ Հա, մի բան ասեց։ Ալիս, ինչ պետք է ասի, ռոբոտ ա։ Հա, հասկացա ռոբոտ ա, բայց խոսել գիտի, չէ՞։ Ինչից խոսամ։ Քաղաքականությունից, պատմությունից, թե ռոմանտիկ կյանքից։ Գոնե կասի ոնց ա հասել ստեղ, ոնց ա քեզ գտել։ Մի խոսքով քո հետ լավ ա, մի բան հարցրու կպատասխանի հաստատ։ Դու միացած ես։ Ափսոսին չեն անջատել, ափսոսն աշխատում ա։ Շատ լավ ա։ Ինձ կասես ոնց ես հասել իմ տուն։ Ափսոսն ունի բազա, մարդիկ, հասցեներ, հեռախոսի համարներ։ Կարամ TikTok-ի վիդեոներ ցույց տամ, կպնեմ հարևանի կոմպին։ Բանկային հաշիվներ բացեմ քո համար, իսկ քեզ փուռը տամ։ Լավ, որ այդքան խելացի ես։ Հայաստանի քաղաքական վիճակից ինչ կասես։ Անորոշություն։ Մամա։ Ես տենց էլ գիտեի։ Աու, ափսոս։ Իսկ ոնց ես հասել իմ տուն, սենց շուտ։ Բարև, մամ։ Ափսոսն ունի հիշողություն։ Շատ լավ ա։ Դե պատմի։ Առաջին օր, ռեժիմ մարդ, լեզուն հայերեն, աշխարհի ամենահին լեզուներից մեկը, ավանդույթներ պահպանող, Տիգրան Մեծ, Ղազարոս Աղայան, Գոռ Վարդանյան, Երևան, Ծիրան, ձմերուկ պանիրով, ծղոտներ, սաունա, իրիկունը մեր տուն։ Հայ տղա, ախպերս գործ չկա, փող չկա, սաղ վատ ա։ Թուրքը հայ։ Մաման, պապան լավ են, ամեն լավ են, մասիս, փախլավա, տոլմա, հերս քրքում, կուզես տանեմ, տեսանեմ, բերեմ։ Կարգավորումներ, քյարթու տղա։ Ապեր, նայի ճիշտը որն ա։ Թզբեղ, ծիծակ կոշիկներ, Adidas սպորտիվնի, Central Starbucks։ Գտնել սրբությունը, պահել ճիշտը և հասնել մեր մերերին։ What the fuck are you doing, man? Բարև, մամ։ Դե լավ էլի, հերիք ա ինձ մամա ասես։ Ես քո մաման չեմ։ Մամա չսիրի ափսոս։ Ափսոս որբ ա։ Վույ, պուճուր ջան, մեղք ա ափսոսը, շատ մեղք ա։ Հալավ քեզնից ինչ ա գմ, թող մամա ասի։ Մեկ էլ չգիտես քեզ ասող կլինի, թե չէ։ Բարի գալուստ ABC Academy։ Լոս Անջելեսի լավագույն կրթական կենտրոններից մեկը։ Ծրագրում ներառված են դասապատրաստում, շախմատ, ռոբոտաշինություն, անգլերենի և մաթեմատիկայի պարապմունքներ, հայոց լեզու, պատմություն և մշակույթ, նկարչություն, կավագործություն։ Դասընթացներն իրականացվում են բարձր որակավորում ունեցող ուսուցիչների կողմից։ ABC Academy։ Այստեղից է սկսում երեխայի ճանապարհը դեպի բարձունքներ։ Շատ համով ա։ Լիլիթ Բեյքրի դռները բաց են ձեզ համար շաբաթը 7 օր, առավոտյան 8-ից մինչև ուշ երեկո 10-ը։ Տարածքի հետնամասում կա հաճախորդների համար նախատեսված անվճար փարքինգ։ Լիլիթ Բեյքրի, ամեն ինչ պատրաստված է սիրով։ Դիմահարդարման միջոցով գեղեցկության արվեստի նոր չափանիշներ հաղորդելու Աշխեն Կոստանդյանի մոտեցումները անսպառ են։ Beauty Fabric, երբ գեղեցկությունը հաղթահարում է բոլոր արգելքները։ Բարև ձեզ։ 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 Էստեղ ա։ Չհասկացա։ Գիտեք, ձեզ մոտ է գտնվում այն, ինչը մի փայլուն ուղեղի չարչարանքի արդյունքում հնարավորություն է ստացել ինքնուրույն տեղաշարժվելու և նույնիսկ մտածելու։ Ինչը չէի կարողացել այս երկու իմ օգնականների մասին, որոնք զուրկ են բանական մարդուն հատուկ, նույնիսկ պրիմիտիվ մտածողությունից, ինչի արդյունքում մենք այսօր ստիպված ենք ճանաչել իրար։ Կներեք, ինչ։ Ուզում ասի Ուզում ասի քաքի մեջ ենք։ Մի րոպե, մի րոպե, ո՞ւր եք գնում, կանգնեք հենց հիմա։ Սաղ սենյակները ստուգեք։ Եվ բայց դուք իրավունք չունեք։ Քո տունն ա։ Չէ, բայց Ներեցեք, հետաքրքիր է, բարձրությունը ինչքան ա։ Շեֆ, արի։ Շեֆ, դու գնա, ես իրանց կպահեմ։ Էս այս ուզբեկական փլաֆը։ Էս ինչի ա սենց։ Ջուրն էր ընկել, դրել ենք բրնձի մեջ, որ խոնավությունը քաշի։ Նայ, հա, սրա վրա այդքան փող ենք ծախսել, բայց չենք ֆայմել, որ ջրակայուն պատյան սարքենք։ Չէ, չէ։ Հալալ ա ձեր ծնողների։ Դե նկատի ունեմ ձեր կերած կաթը։ Հա, շատ դաստիարակված և խելացի աղջիկներ եք, չէ՞։ Ջոգելով ձեռը առնում։ Բերեք սրան։ Հələ մի րոպե։ Մենք նախկինում իրար չենք հանդիպել։ Այսօր առավոտյան հանդիպել ենք gas station-ում, հիշեցի ես քեզ։ Այն գրուզավիկի դեմ են, որ աչքերը չորս արած, բերանը ջուր արած կանգնել նայում էիր։ Հա։ Եկել ես այստեղ ոգևորվել ես, այն կողմ գնա։ Լիլ։ Վերջ, գնացինք։ Բայց մի րոպե։ Կբացատրեք այստեղ ինչ ա կատարվում։ Ինչքան քիչ բան իմանաս, այնքան ավելի լավ։ Իսկ ո՞նց կապացուցեք, որ ձերն ա։ Լիլ, դե իրանցն ա։ Ալիսա, ո՞նց իրանցն ա, թող ապացուցեն։ Կարող ա իրանք հիմա տանում են, վաղը իսկական տերերը գալիս են, այդ ժամանակ ի՞նչ ենք անելու, ի՞նչ ենք ասելու։ Հələ մի հատ գնա այս Կպնես հանկարծ դու ինձ, հանկարծ չկպնես։ Մամա, սրբություն, բացարձակ արժեք։ Էդ դու մորն ես խփում, արա։ Կարգավորում, պաշտպանություն։ Ինչ է կատարվում։ Ես ոչինչ չեմ հասկանում։ Հաբիբի, էդ ում մորը, հաբիբի, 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 էդ ում մորը։ Փչացրել են, փչացրել են։ Չես ամաչում, արա։ Հələ արստեղ։ Էդ ինչ լամբադա բան ես պարոն։ Ես ինչ ա վիճակը, արա։ Հələ ասա իզվինի։ Իզվինի, Վարդանյան ջան, իզվինի։ Պպզի։ Հել։ Պպզի։ Հել։ Պպզի։ Հել։ Քեզ տապ պես պահի։ Հասկացա՞ր։ Եղա Վարդանյան ջան։ Ռեժիմ խոհարար։ Պատրաստել երկու ձվով яичница։ Ձու, ձու, փայտե ձու։ Լավ չես արա, ես Էս ինչ ա կատարվում։ Մաման պաշտպանված է։ Մամա։ Հա, ինձ տենց ա դիմում։ Սպասի, երբ միացրեցիր առաջինը, քեզ տեսավ։ Լուրջ խնդիր ա։ Պաշտպանել, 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 պաշտպանել։ Շեֆին բզին։ Եթե դու մենակ ու տխուր ես ու քեզ օգնող ընկեր չունես, կամ էլ աղջիկ ես ու ուզող չունես, ես գիտեմ, թե ինչա պետք քեզ։ Ափսոս, ամեն ինչում քեզ կօգնի, ափսոս, տատիկիդ հետ կպահի, ափսոս, բիլերդ էլ կմուծի, ափսոս, ափսոս, ափսոս։ Թե մենակ նստած ես ու չկա ընկեր, որ կօգնի քեզ, որ խնդիրդ կկիսի, կխոսաս ու կլսի, կամ չունես դու ամուսին, որ հենվես իրա ուսին, էլ մի մտածի։ Արագած ու շուտ կանչի, ափսոս, իրական ընկեր ես դու, ափսոս, պարտքով փող չես ուզում դու, ափսոս, քո նմանները քիչ են, ափսոս, հազար ափսոս։ Շատ ափսոս։